Ասենք, որ ոսկե մուշուրբա 2008-ի շրջանակներում այս տարի առաջին անգամ մուշուրբաներ ստանում են ոչ միայն գործարարները, այլ նաև մեր քաղաքի գիտության, մշակույթի և սպորտի վաստակավոր գործիչները։ Ասեմ, որ այս տարի բիզնեսի բնագավառի կազմակերպություններից բացի նաև մենք զետեվեցինք 9 վաստակաշատ գյումրեցիների, արգևատրեցինք ոսկե մուշուրբայով, որի համար մենք հպարտ ենք, ու կասեմ, որ սա կլինի ավանդական, ամեն տարի բիզնեսի հետ համատեղ կլինեն նաև, կպարգևատրեն նաև մեր վաստակաշատ գյումրեցիներից շատ-շատերը։ Եվ այսպես, դիագնոստիկան ասում են հասել այնպիսի հաջողությունների, որ գրեթե գործնականում առողջ մարդ չի մնացել։ Հասկանալի է, որ ոլորտը վերաբերում է բժշկությանը։ Եվ այստեղ մենք այսօր այս բեմից ոսկե մուշուրբը հանձնում ենք որպես վաստակավոր գյումրեցի, Շիրակի մարզի գլխավոր վիրաբույժ պրոկտոլոգ Լևոն Փայլակի Թորոսյանին, ձեր ծափարությունները։ Բրավո, շնորհավորում ենք համեցեք։ Լինելով ակադեմիկոս Լեմիկ Հունանի Նազարովի սանը, երկար տարիներ նա անմնացորդ նվիրվել է իր սիրած գործին, փրկելով վազում մարդկային կյանքեր։ Իր ոսկե ձեռքերով նա բուժել է ոչ միայն հայ մարդուն, այլ նաև օտարին։ Կնոջ առողջությունից է կախված նրա տրամադրությունը, գեղեցկությունն ու հմայքը, նաև վերաբերմունքը աշխարհին, շրջապատին ու ապագա երեխաների առողջությանը։ Կանանց առողջության պահպանման հարցում նրա ներդրումը անգնահատելի է եւ մեծ։ Շատ հաճախ հենց նրա անմիջական օգնությամբ եւ բնականաբար միջնորդությամբ անհնարը դարձել է հնարավոր։ Նրա օգնությամբ շատ ու շատ բարձ և թերևս անլուծելի հարցեր գտել են իրենց պատասխանը։ Եվ այսպես, ոսկե մուշուրբայի արժանանում է նաև մեր քաղաքի լավագույն մանկաբարձ գինեկոլոգ Բարում Միրզոյանը։ Շատ շնորհակալություն, իրոք զգացված եմ։ Այս ծափարությունները այդ ուժը, այդ եռանդ է, որ հաղորդվեց ինձ և իմ ամբողջ կոլեկտիվին հետագա ամբողջ ծանք աշխատանքը շարունակելու համար։ Ես ցանկանում եմ բոլոր մեր հիվանդների չլինեն հիվանդ, լինեն առողջ և ամբողջ ծանք։ Խիստ զգացված եմ, այս ծափորությունները ինձ համար նոր երիտասարդական, ինչ ասեմ, ավյուն են տալիս։ Շատ շնորհակալություն, անչափ շնորհակալություն եմ հայտնում բոլորիդ, մեր ազգաբնակցանը։ Շնորհակալություն եմ հայտնում արտընկերության նախագահ, այս միջոցառումների, մուշուրբան բարձրագույն միջոցառումների հիմնադիր եւս մեր անսուկական Արտյոմ Թումանյանին, բոլորիդ շնորհակալություն, շատ-շատ զգացած եմ։ Այսօր ոչ միայն մրցանակներ են հանձնվում լավագույն գործարարներին, այլ նաև վաստակավոր գյումրեցիներին։ Այդպիսի մի գյումրեցի հանդիսանում է սիրված, անչափ սիրված երգիչ Անիկ Գյունաշյանը։ Բարի երեկո, իմ սիրելի և շատ սիրելի լեննագանցիներ, ուրախ եմ, որ մասնակցում եմ այս գեղեցիկ գլգլոցին և միշտ կաշխատեմ, որպեսի լավ օրերներ պատճառեմ իմ գյումրեցիներին։ Շնորհակալություն։ Hold it!
գիտեմ որտեղ դնեմ ես պաշտելի մանյա սիրտս տարան յուլ է ինձ հողեցում է որտեղ դնեմ ես պաշտելի շրջանակներում որպես վաստակավոր գյումրեցի մրցանակազմում է քաղաքապետարանի մշակույթի բաժնի վարիչ պետ Արա Պապայանը ձեր ծափարությունները ես ողջունում եմ որ ոսկե մշուրվա մրցանակը բաշխությունը սա արդեն ավանդական է դառնում ի պատիվ արտ ընկերության շնորհավորում եմ բոլորին շնորհավորում եմ ալիք ջան Ես իմ խորին շնորհակալություն եմ ասնում բոլոր կազմակերպիչներին եւ ժողովուրդան առաջերտին ձեզանից շատ շնորհակալություն Այս պայն եւս մեկ ոսկե մուշուրբա Նա ես որ ասում էի աստղերը ոչ միայն երկնքում են այլ երկրում այլ հանդիսատես են որպես նրան շատ սիրում եք նա թողարկել է նոր ձայնասկավառակ Չգիտեմ, երևի թե ոչ մի հարսանիք, ոչ մի գեղեցիկ լավ, այսպես տոնական քեֆեր, համերգ, տրամադրություն, Համլետ Գևորգյան! Շնորհավորում եմ, Համլետ ջան։ Առիթեղ ավարտեն ես ունեցա մուշուր բան իմ ձեռքում, Ես պատկերացնում եմ, որ 15 թվականին իմ պապը, երբ որ մուշից 3 տարեկան է եղել, եկել են այստեղ 7 վերքի պատիտակ, հետո ես ծնվել եմ Գյումրիում, հետո ապրել եմ Երևանում։ Այս մուշուրբայի մեջ կգա ժամանակ, տասնյակ տարիներ հետո, Գյումրի մուշուրբայի մեջ, կլցնեմ մշոջյուրը ու Երևանի կենտրոնում կխմեմ Oh
մասեր առածում ես շահել եմ կյանքս նված երկին ու սիրում սիրիր գոնե որ չմնա մասեր առածում չեր առածում ես արև անդրադառնանք հաջորդ վաստակավոր գյումրեցիներին, բայց մինչ այդ թերևս շնորհավորենք նախ եւ առաջ Լևոն Թորոսյանին, այս տարի նա դառնում է 70 տարեկան, ձեր ծափարությունները, Իսրայել Միրիտոսյանին 40 տարեկան, Սերգեյ Նազարեցյանին 60 տարեկան, բրավո, շնորհավորում ենք, եւ անցնենք արդեն իսկ անվանակարգերին, ավելի արագ, ավելի բարձր, ավելի ուժեղ. Եթե ոմանց համար օլիմպիական այս սկզբունքը երազանք է, ապա նրանց համար արդեն իսկ իրականություն դարձած փաստ։ Նրանք բազմից սենոտարի հողում բարձր ծածանել հայկական երագույնն ու ստիպել օտարին արտաբերել Հայաստան ու հատկապես Գյումրի անունները։ Գյումրին միշտ էլ եղել է ու դեռ կլինի ոչ միայն գիտության եւ մշակույթի կենտրոն, այլ նաեւ լավագույն տաղանդաշատ մարզիկների օրան։ Սպորտի բնակավարում, խոշոր նվաճումների եւ թերևս քաղաքի պատիվը բարձր պահելու համար ոսկե մուշուր բաներ արժանանում են բրոնզկամարտիկ, Եվրոպայի չեմպիոն, աշխարհի եւ օլիմպիական խաղերի մրցանակակիր Մեխա Ղազարյանը եւ մեծատաղան ծանրորդ օլիմպիական խաղերի, ինչպես նաեւ Եվրոպայի եւ աշխարհի առաջնության չեմպիոն Իսրայել Միլիտոսյանը, իսկ մուշուրբան կհանձնի արտընկերության հիմնադիր տնօրեն Արտյոմ Թումանյանը։